Նորից սկսել, փետրվարի 1, քաջ եղիր, մի վախենա, վաղը մի նոր կյանք սկսիր, մի կողմ դիր հին սխալները և ամեն ինչ նորից սկսիր, ես քեզ նոր հնարավորություն կտամ, զուր մի ծանրաբեռնիր ինքդ քեզ և մի մատնվիր անհուսության, եթե իմ ներողամտությունը վերաբերեր միայն արդարին, նրանց ովքեր չեն մեղանչում, ինչի նման կլիներ այն, հիշիր թե ինչ ասացի Մարիամի մասին, ում շատ ներվեց, նա շատ կսիրի։ Ինչու եք անդադար խռովվում ու մտահոգվում։ Պատրաստ եմ ամեն տեսակ ընտիր բաներ ձեզ տալ։ Սակայն ձեր կյանքը արատավորված է մտահոգություններով ու անհանգստություններով։ Այդպես կարող եք անգամ խորտակել շտեմարանները իմ գանձերի։ Ես կարող եմ օրհնել միայն զվարթ ու երախտապարտ սրտերը։ Անպայման ուրախ ու զվարթ եղեք։